Շնորհակալություն, ուղղակի երկու խոսքով անդրադառնամ պարամելքում, որ նշեցիք, այո, շատ ճիշտ մտահոգություն եք արտահայտում, բայց որ ասեմ, այս պահին կարող եմ ասել, թե որ ընկերություն աշխորհում գրանցված, իրանք հայկական ռեզիդենտ ընկերություններ են, պետ ռեգիստրում ունենք բաժնետիրական որոշակի ընկերություններ, որոնք հանդիսանում են այդ ռեզիդենտ ընկերությունների սեփականատերը։ Նման վերլուծություն այս պահին չկա ձեռքի տաս կարողնալ, բայց խնդիրն հենց օրենքի այն օրենսդրության նախաձեռնության խնդիրը հենց դրանում է, որ մենք խնդիրը դրել ենք, որ եւ պարտականությունը դրել ենք ընկերությունների ընդերկշահագործող ընկերությունները, որ իրենք են պարտավոր մինչև վերջի ֆիզիկական անձը բացահայտել, այսինքն նույն օշորուն գրանցված ընկերությունը պետք է բացահայտի վերջնական ֆիզիկական անձը, որը հանդիսանում է այդ մեր մոտ շահագործման լիցենզիա ունեցող կամ ուսումնասիրության լիցենզիա ունեցող ընկերության բաժնետեր, եւ բնականաբար այստեղ պետք է ավելի շատ գործուն մեխանիզմներ մտածենք, նաեւ որպեսզի հետագայում հասկանանք ինչքանով են հավաստի իրենց ներկայացված տեղեկությունները, որտեւ եթե իրենք չբացահայտեն, ապա նույն օրենքի ներքի մասին արդեն նախատեսվում է, այս արդեն ասեցի, կասեցում եւ զրկում լիցենզիա։ Այսքանը, շնորհակալ։Հարգելի փոխոսնակ, հարգելի պատգամավորներ, մի երկու խոսք նշեմ իմ մասին։ Ավարտել եմ միջնակարգ կրթությունն, ստացել եմ 114 միջնակարգ դպրոցում Երևանի, 94-ից 98 թվականին սովորել եմ Հայաստանի պետական ճարտարագիտական համալսարանում, վառելիք էներգետիկ համալիրի ճյուղերի էկոնոմիկա և կառավարում մասնագիտությամբ, այնուհետև ուսումը շարունակել եմ մագիստրատուրայում, ասպիրանտուրայում, 2003 թվականից տեխնիկական գիտությունների տեխնացու եմ, աշխատանքային փորձիս վերաբերյալ շուրջ 19 տարի աշխատել եմ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովում, առաջի կարգի մասնագետից մինչև առաջատար գլխավոր, այնուհետև վարչության պետ, 2018 թվականի հունիսին նշանակվել եմ էներգետիկայի փոխնախարար, այնուհետև նախարար, 2016 թվականի զուգահեռ նաև դասավանդում եմ Պոլիտեխնիկական ինստիտուտում, ունեմ շուրջ 9 գիտական հոդված, 3 ուսումնամեթոդական ձեռնարկներ։ Այսքանը երևի իմ մասին, և իմ տեսլականը ներկայացնեմ հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի մարմնի գործառույթների մասով, նախքան ելույթիս անդրադառնալը ցանկանայի շնորհակալություն հայտնել վարչապետ Նիկոլ Փաշինյանի նման պատասխանատու պաշտոնում ինձ առաջադրելու համար, նման բարձր վստահությունը ոչ միայն ոգևորող է, այլ նաև պարտավորեցնող։ Այժմ անդրադառնամ հանրային ծառայությունների ոլորտի կարգավորման ինտենսլականին և այն հայեցակարգային մոտեցումներին, որոնց իրացումը թույլ կտա ապահովել հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի աշխատանքի արդյունավետությունը, հաշվետվողականությունը և հեղինակության բարձրացումը։ Աներկբա է, որ հանրային ծառայությունների ոլորտն իր մեջ ներառում է չափազանց գայուն, միաժամանակ երկրի զարգացման առումով ռազմավարական նշանակության բնագավառներ։ Մի կողմից կարգավորող մարմինը խնդիր ունի հաշվի առնելու միլիոնավոր սպառողների շահերը, իսկ մյուս կողմից ներդրումային երկարաժամկետ հեռանկարի վրա հենված համակարգաստեղծ ոլորտների տնտեսավորողների շահերը։ Ոլորտի առջև ծառացած մարտահրավերները նույնպես անընդհատ փոփոխվում են և պահանջում նոր լուծումներ և մոտեցումներ։ Հանրային ծառայությունների ոլորտում կարգավորող մարմնի դերն ու նշանակությունը նորովի արժևորվեցին 2015 թվականի սահմանադրության ընդունմամբ, երբ հանձնաժողովին վերապահվեց սահմանադրաիրավական ինքնավար մարմնի կարգավիճակ, նշված գործընթացին հաջորդեցին
Հանրային ծառայությունները կարգավորող մարմնի մասին օրենքի փոփոխությունները, որոնցով մի կողմից հստակ ամրագրվեցին կարգավորող ինքնավար մարմնի դերն ու նշանակությունը պետական կառույցների համակարգում, մյուս կողմից հստակ ուրվագծվեցին այն սահմանները, որոնք կանխորոշեցին հանձնաժողովի գործունեության, թափանցիկության և հաշվետվողականության բարձրացման ուղղված նոր լուծումներ քննելու անհրաժեշտությունը։ Համաձայն Եվրոպական Միության կարգավորումների, այդ թվում Հայաստանի Հանրապետության ստանձնած միջազգային հանձնարարությունների, պետություններն իրենք պարտավոր են միջոցներ ձեռնարկել, որպեսզի ձևավորվեն ինստիտուցիոնալ, քաղաքական, իրավական, ֆունկցիոնալ և ֆինանսական առումով անկախ մասնագիտացված կարգավորող մարմիններ, որոնք զերծ կլինեն ցանկացած տեսակի ոչ իրավաչափ ազդեցությունից։ Նշվածը, սակայն, ամենևին չի ենթադրում, որ կարգավորող հանձնաժողովը պետք է ընկալվի պետական այլ կառույցներից մեկուսացած կամ վերջիններից հետ հակադրվող կառույց։ Հակառակը, հանձնաժողովը համագործակցելով բոլոր շահագրգիռ պետական կառույցների հետ պետք է իր ամենօրյա պրոֆեսիոնալ աշխատանքով լծվի հիմնարար առաքելության իրականացմանը, սպառողների և կարգավորող անձան շահերի հավասարակշռմանը։ Նշված առաքելության իրականացման կարևոր երաշխիքը, ինչպես հանձնաժողովի անդամների ընտրությունը երկրի բարձրագույն օրենսդիր մարմնի կողմից, այնպես էլ սահմանադրությամբ և օրենքով ամրագրված վերջինիս գործունեության անկախության երաշխիքները։ Եվ այսպես իմ թեկնածության հաստատման պարագայում հանձնաժողովի աշխատանքներն առավելապես թիրախավորելու եմ հետևյալ հիմնական ուղղություններով։ Սակագնային քաղաքականություն։ Հանրային ծառայությունների ոլորտում վարվող սակագնային կարգավորումը պետք է նպատակահղված լինի հանրային ծառայությունների ոլորտում կարգավորող գործունեություն իրականացնող անձանց հուսալի և անվտանգ տնտեսական գործունեության ապահովմանը, առանցքում ունենալով սպառողների և կարգավորվող գործունեություն իրականացնող անձանց շահերի հավասարակշռման հիմնարար սկզբունքը։ Ցավոք, հանձնաժողովի կողմից վարվող սակագնային քաղաքականության իրականացումը և դրա արդյունքում սահմանվող սակագները հաճախ ոչ միակերպ են ընդունվում հասարակության լայն շերտերի շրջանակում, հաշվի առնելով դրանց սոցիալական ուղղակի ազդեցությունը ազգաբնակչության և տնտեսության գրեթե բոլոր ճյուղերի վրա։ Որպես կանոն, սպառողներին հուզում է ոչ այնքան սակագնային հաշվարկների հիմնավորվածությունն ու օբյեկտիվությունը, որքան սակագների չբարձրացումը պայմանավորված սոցիալական խնդիրներով։ Այս առումով խորապես գիտակցում եմ խնդրի զգայունության աստիճանը, ուստի իմ հետագա գործունեության ողջ ընթացքում նախաձեռնվող քայլերում գործադրելու եմ առավելագույն ջանքեր ներքին սպառողների շահերի առաջնահերթության սկզբունքի արդյունավետ կիրառման ուղղությամբ։ Միաժամանակ լիարժեք գիտակցելով օրենքով կարգավորվող մարմնի վրա դրված երկու ստեկ սպառողների և կարգավորող անձան շահերի հավասարակշռման ծանրությունը, պատրաստակամ եմ ստանձնելու անկախ մասնագիտացված կառույցի ղեկավարի պատասխանատու պաշտոնը, որի գործունեության արդյունավետությունը հաճախ չափվում է կարգավորվող մարմիններին քաչ հայտնի կես կատակ, կես լուրջ հետևյալ սկզբունքով։ Կարգավորվող մարմնի աշխատանքն արդյունավետ է, եթե վերջինիս գործունեությունից, ինչպես սպառողները, այնպես էլ կարգավորող անձին կտժգոհ են հավասարաչափ։ Կանգնած լինելով կարգավորող հանձնաժողովի ստեղծման և կայացման ակունքներում և քաջատեղյակ լինելով ոլորտում առկախնդիրներին, ինձ համար հատկորոշել եմ հանձնաժողովի կողմից վարվող սակագնային քաղաքականության արդյունավետության բարձրացման մի շարք ուղղություններ։ Նախ լիցենզավորված անձանց ներդրումային ծրագրերի հանձնաժողովի կողմից համաձայնեցման, ինչպես նաև դրանց շրջանակում կատարված գնումների հիմնավորվածության գնահատման գործընթացներում խնդրարույց եմ համարում հանձնաժողովի առկա ռեսուրսներով նշված գործառույթների լիարժեք իրականացումը։ Առավել պատկերավոր լինելու համար նշեմ, որ հանձնաժողովի աշխատակազմում նախատեսված սահմանափակ թվով մասնագետները տարեկան կտրվածքով իրականացնում են շուրջ 30 միլիարդ դրամ արժողությամբ ներդրումային ծրագրերի և կատարած գնումների հիմնավորվածության գնահատում, ընդ որում հարկ է նշել, որ վիճակագրական առումով ներդրումային գործունեության ուսումնասիրության արդյունքում կատարված ներդրումների շուրջ 15%-ը համարվում է ոչ արդյունավետ կամ լիցենզավորված գործունեությանը չմասնակցող և չի ներառվում սակագներում։ Խնդրարույց եմ համարում նաև սակագնի հաշվարկի տար կազմող մի շարք ցուցանիշների, դրանք կորուստներ, վառելիքի տեսակարարծախս և այլն, հաշվարկման մեթոդիկաների մշակումը լիցենզավորած անձանց վերապահված լինելու գործող օրենսդրական կարգավորումը, ինչը հաճախ դառնում է քննարկման առարկա շահերի հնարավոր բախման տեսանկյունից։
Այս առումը որպես խնդրի լուծում տեսնում եմ ներդրումային ծրագրերի և կատարված գնումների հիմնավորության գնահատումը, ինչպես նաև սակագնի հաշվարկի տար կազմող ցուցանիշների հաշվարկման մեթոդիկաների մշակումը հանձնաժողովի կողմից անկախ մասնագիտացված ընկերություններին կամ փորձագետներին պատվիրելու հնարավորության ստեղծումը։ Նշվածի արդյունքում կապահովի ծակագների ձևավորման գործընթացում հաշվի առնվող գործոնների նկատմամբ կարգավորվող անձանց միջամտության կամ ներգործության բացառում և ձևավորված ծակագների մասով հանրության և շահագրգիռ բոլոր կողմերի մոտ վստահության բարձրացում։ Իմ կողմից առավել կարևորվող ուղղություններից կառանձնացնեմ նաև էլեկտրաէներգետիկական շուկայի ազատականացումը։ Ինչպես գիտեք, 18 թվականի հուլիսի 1-ից ուժի մեջ մտած էներգետիկայի մասին օրենքի փոփոխություններով ամրագրվեցին էլեկտրաէներգետիկական շուկայի աշնանական ազատականացման, նոր մոդելին անցման օրենսդրական հիմքերը, նախատեսելով շուկայի չկարգավորվող հատվածում մրցակցային մեխանիզմների ներդրում, նոր մասնակիցների անխոչնդոտ մուտքի ապահովում շուկա, տարածաշրջանային առևտրի խթանում և արդյունքում առավել էժան էլեկտրաէներգիայի ներկրման հնարությունների ստեղծում։ Նշված փոփոխությունների համատեքստում բնականաբար օրենքը նախատեսում է ինչպես էլեկտրաէներգետիկական մեծածախ, այնպես էլ մանրածախ շուկաների կառուցվածքի փոփոխություն, այն է նոր մասնակիցների մուտք շուկա, գործող մասնակիցների իրավունքների և արտականությունների ներդաշնակեցում ազատական շուկայի կարգավորումներին։ Վերնշված փոփոխություններով պայմանավորված նախատեսվում է մշակել էլեկտրաէներգետիկական շուկայի նոր մոդել և շուկայի կարգավորման նոր գործիքներ, հենվելով ինչպես միջազգային առաջավոր փորձի, այնպես էլ ներքին շուկայի սպառողների պաշտպանության, արտադրության և սպառման շուկաներում պատասխանատվության միջոցների ներդրման և այլ հիմնարարսկզբունքների վրա։ Ի լրումն նշվածի Եվրոպական Միությանը Հայաստանի Հանրապետության կնքված ճանապարհային քարտեզի ՍԵՊԱ-ի համաձայն, Հայաստանի Հանրապետությունը ինչպես հանրային ծառայությունների այլ ոլորտներում, այնպես էլ էլեկտրաէներգետիկական համակարգում ստանձնել է հանձնարարություններ ուղված մրցակցային շուկայի ստեղծմանը, մրցակցության խրախուսմանը, շուկա ոչ խտրական մուտքի ապահովմանը, կարգավորողի անկախության ամրապնդմանը, մրցակցային շուկայի զարգացմանը, համընթաց կարգավորման գործիքների կատարելագործմանը և այլն։ Վերոնշյալի համադրումից հետևում է, որ առաջիկա տարիներին էլեկտրաէներգետիկական շուկայի ազատականացման ուղված քայլերը կրելու են լայնամասշտաբ բնույթ և հանձնաժողովից պահանջելու են բարձր մասնակիտական պատրաստվածությամբ մեծածավալ աշխատանք։ Կարգավորվող մարմնի հետակա գործնեության կարևորագույն ուղղություն եմ համարում նաև բոլոր շահագրգիռ կառույցների նախ և առաջ ոլորտային քաղաքականություն իրականացնող իրավասու մարմինների հետ մշտական երկխոսության և համագործակցության սկզբունքների համադրմամբ համատեղ աշխատանքը։ Այս առումով հնարավորություն ունենալով աշխատել նաև գործադիր իշխանության համակարգում ինձ համար ուրվագծել եմ այն հիմնական խնդիրները, որոնց լուծումը պահանջում է համատեղ ջանքեր, այդ թվում օրենսդրական փոփոխությունների նախաձեռնում։ Այս առումով համապատասխան քայլեր ձեռնարկելու անհրաժեշտություն եմ տեսնում ինչպես էներգետիկայի, այնպես էլ էլեկտրոնային հաղորդակցության ոլորտում քաղաքականություն իրականացնող մարմնի և հանձնաժողովի իրավասությունների տարանջատման գործող կարգավորումների հետ կապված։ Մասնավորապես խոսքը վերաբերում է քաղաքականություն իրականացնող մարմինների կողմից ոլորտի զարգացման ռազմավարական թիրախների հստակ սահմանմանը, օրինակ, միջպետական նշանակության ենթակառուցվածքների զարգացման հստակ ուղղությունների ամրագրում, արտադրական հզորությունների թիրախավորման միտումների արձանագրում, ոլորտային զարգացման առաջնահերթությունների նախանշում և այլն, ինչի արդյունքում կապահովի ոլորտի զարգացման քաղաքականության իրագործմանը նպատակահղված կարգավորում։ Մեծապես կարևորում են սպառողների շահերի պաշտպանությանն ուղված աշխատանքները։ Կարգավորող ընկերությունների կողմից սպառողների սպասարկման որակի սահմանված ցուցանիշների ապահովման գործընթացը մշտապես գտնվելու է հանձնաժողովի առօրյա աշխատանքի առանցքում, ինչպես կարգավորող ընկերությունների կողմից ներկայացվող տեղեկատվությունների վերլուծության և հանձնաժողովի կողմից տեղում իրականացվող մոնիտորինգի, այնպես էլ սպառողներից ստացվող դիմում բողոքների ուսումնասիրության միջոցով։ Այս առումով հարկեմ համարում ընդգծել, որ բացարձակ անհանուր դուրժողական վերաբերմունք են դրսևորելու, օրենսդրությամբ սահմանված կարգով հաստատված իրավախախտ տնտեսավորողների նկատմամբ, ոչ միայն վերջիներիս խախտումների նկատմամբ կիրառելով օրենքով սահմանված համաչափ դուժեր,
այլև ձեռնամուխ լինելով խախտված ցանկացած իրավունքի ամբողջական վերականգմանը։ Նշվածը, սակայն, ոչ միայն չի բացառում, այլև ենթադրում է ոլորտում արձանագրված թերությունների համակողմանի և խորքային վերլուծություն, վերհանելով դրանց հիմքում ընկած իրական պատճառները և խորամուխ լինելով դրանց առավել արդյունավետ կարգավորման ուղղված լուծումների որդեգրմանը։ Այս առումով էապես կարևորում եմ սպառողների շահերը ներկայացնող կառույցների ակտիվ և գործուն մասնակցությունը նշված գործընթացներին։ Հաշվի առնելով Հայաստանը որպես բարձր տեխնոլոգիաների երկիր հռչակելու կառավարության որդեգրած քաղաքականությունը, թիրախային եմ համարում էլեկտրոնային հաղորդակցության ծառայությունների հասանելիության ապահովման և ենթակառուցվածքների զարգացման ուղղությամբ իրականացվելիք աշխատանքները։ Ներկայումս Հայաստանի Հանրապետության բոլոր բնակավայրերը ապահոված են առնվազն 1 օպերատորի հանրային շարժական կապի 2G և 3G տեխնոլոգիաների ծածկույթով, իսկ բնակավայրերի 88%-ը հանրային շարժական կապի 4G պլյուս տեխնոլոգիայի ծածկույթով։ Հանձնաժողովը հետագայում ևս պետք է խթանիչ կարգավորող մեխանիզմների կիրառմամբ ապահովի շարժական կապի նորագույն սերնդի 5G ցանցի ներդրումը և ամրացված կապի օպտիկամարաթելային արագագործ ցանցերի զարգացումը ու այդ ցանցերի վրա հիմնված բարձրորակ հեռահաղորդակցության ծառայությունների ծառինային ինտերնետ և IP հեռուստատեսության հնարավորինս լայն հասանելիությունը հանրապետության բնակավայրերում։ Իմ կողմից առանձնացված ոչ պակաս կարևոր հաջորդ ուղղությունը հանձնաժողովի հաշվետվողականության, գործնեության, հրապարակայնության և թափանցիկության ապահովմանը, ինչպես նաև քաղաքացիական հասարակության ինստիտուտների ու միջազգային կազմակերպությունների հետ համագործակցության ուղղությունն է։ Այս առումով, ինչպես գործող կարգավորումների, այնպես էլ ձևավորված պրակտիվ փոխհարաբերությունների վերանայման անհրաժեշտություն եմ տեսնում, մասնավորապես ԱԺ փոխհարաբերությունների մասով, ինչպես գիտեք, համաձայն գործող օրենսդրության հանձնաժողովը յուրաքանչյուր տարի ազգային ժողով է ներկայացնում ազգային ժողովում հրապարակվելիք հաջորդ տարվա իր գործնեության ծրագիրը։ Կարծում եմ հանձնաժողովի նոր սահմանադրաիրավական կարգավիճակի ամրագրման, ինչպես նաև խորհրդարանական վերահսկողության պայմաններում առկա է նշված գործընթացը որակապես նոր հարթություն տեղափոխելու անհրաժեշտություն, դարձնելով այն մասնագիտական համակողմանի և խորքային քննարկման առարկա, ինչպես խորհրդարանական հանձնաժողովների, այնպես էլ առանձին պատգամավորների հետ։ Գործադիր իշխանության հետ փոխհարաբերությունների մասով, սահմանադրությամբ հանձնաժողովին վերապահված ինքնավարության շրջանակում խնդրահարույց եմ համարում գործող օրենսդրության համաձայն ՀՀ կառավարության լիազոր մարմնի առջև ֆինանսական առումով հանձնաժողովի հաշվետու լինելու վերաբերյալ կարգավորումը, քանի որ հանձնաժողովին բնորոշ ինստիտուցիոնալ անկախությունը նախև առաջ ենթադրում է գործադիր իշխանության որևէ ազդեցության բացառում։ Ուստի ֆինանսական կարգավորող մարմնի, կենտրոնական բանկի կամ հաշվեքնիչ պալատի օրինակով հանձնաժողովի ինստիտուցիոնալ անկախության շրջանակում կառաջարկեն վերջինիս գործնեության հաշվետվողականության և թափանցիկության բարձրացման նպատակով հանձնաժողովի տարեկան ֆինանսական հաշվետվությունները ենթարկել արտաքին աուդիտի, ընդ որում գործընթացի առավել օբյեկտիվությունն ապահովելու նպատակով նշված աուդիտորական ընկերության ընտրության մրցույթի կազմակերպումը կարող է վերապահվել ազգային ժողովին։ Հանձնաժողովի գործնեության նկատմամբ հանրային վստահության և վերահսկողության մակարդակի բարձրացման նպատակով առավել քան կարևորում եմ քաղաքացիական հասարակության ինստիտուտների հետ համագործակցության նոր ձևաչափերի կիրառման հնարավորությունների դիտարկումը։ Ներկայումս ցավոք հանձնաժողովի հետ համագործակցող սպառողների շահերի պաշտպանությամբ հանդես եկող հասարակական կազմակերպությունները, ինչպես կադրային, այնպես էլ ինստիտուցիոնալ այլ ռեսուրսների առումով էապես զիջում են այդ առումով լուրջ ազդեցություն ունեցող կարգավորող անձանց։ Կներեք, որպես խնդրի սկզբնական լուծում, կարգավոր մարմնի մասին օրենքով կատարված փոփոխությունների արդյունքում ոլորտային հասարակական կազմակերպությունների ինստիտուցիոնալ կարողությունների զարգացման նպատակով ամրագրվեց վերջիններիս հանձնաժողովի բյուջեից համապատասխան ֆինանսավորում տրամադրելու մեխանիզմ։ Նշվածը, սակայն, հեռու է ցանկալի արդյունք ապահովելու տեսլականից։ Նպատակին հասնելու առաջին փուլի համար բավարար թվացող նշված մեխանիզմը
առավել խորքային լուծումներ ապահովող մեխանիզմով փոխարինելու անհրաժեշտություն ունի, որն ուղղված կլինի հանրային ծառայությունների առանձին ոլորտներում հասարակական կազմակերպությունների մասնագիտացմանը, կարգավորվող օրենսդրության պատշաճ իմացության ապահովմանը, սպառողների շահերի առավել արդյունավետ և հասցեական ներկայացման կառուցակարգերի ներդրմանը և այլն։ Հանձնաժողովի հրապարակային և թափանցիկ գործունեության ապահովման, ինչպես նաև հանրային ծառայությունների կարգավորման գործընթացների նկատմամբ հանրության վստահության բարձրացման նպատակով իապես ընդգծելի է զանգվածային լրատվության միջոցների դերը։ Հատկապես հանձնաժողովի կողմից որոշումների կայացման համար հրավիրվող նիստերին, ինչպես նաև հանրային քննարկումներին մասնակցության միջոցով խնդիրների ընդգրկուն և օբյեկտիվ լուսաբանմամբ։ Կարևորում են նաև հանրային ծառայությունների կարգավորման ոլորտում միջազգային լավագույն փորձի ուսումնասիրության և Հայաստանի Հանրապետությունում միջազգային չափորոշիչներին համահունչ կարգավորման իրականացման անհրաժեշտությունը։ Հարգելի պատգամավորներ, ամփոփելով խոսքս ևս մեկ անգամ թույլ տվեք ընդգծել իմ պատրաստակամությունը ձեր վստահությունը ստանալու պարագայում գործադրելու հանրային ծառայությունների ոլորտի կարգավորման բարելավման ուղղված բոլոր հնարավոր ջանքերը։ Այսքանը շնորհակալություն։